Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականի հերթական թողարկումն է Փարիզի։ Արևմտյան Հայաստանը կշարունակի պաշտպանել Արցախին հայերը։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը Արցախին փրկության շարժումը եւ Շուշիին հայերենական միությունը գրավիրեն ծում հանդիպման։ Օրվա թեման Նիկոլան Մրզանյանին հետ։ Իսրայելը մասնակցած է Արցախյան պատերազմի Շահան Կանդահարյան։ Քնդաբեդ Նոյեր Ասլանին գալան քայլխափան միջոցով փոխարինելու վերաբերյալ պաշտպանի միջնորդությունը փավարարված է։ Հարյուն դեմ իրականացված ցեղասպանության ճանաչման համար Տիգրանակերտի փաստաբանական պալատի դեմ հարուցված դատը կհակասեմ միջազգային պայմանագրիները։ Թուրքիա խորհրդանի երես փոխանց շնորհավորած է թուրքի հայրը եւ մյուս քրիստոնյաները Սուրբ Ծննդյանին արթիվ։ Արևմտյան Հայաստանի հայերուն հարցին շուրջ։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյան 20 թվական սեպտեմբեր 28-ին հրաման էր ստորագրած, որ կվերաբերեր Արցախին հայերուն իրավունքներուն։ Ըստ այդ հրամանի առաջին հոդվածի Արևմտյան Հայաստանը կշարունակի պաշտպանել Արցախին հայեր իրավունքներն իրենց տարածք եւ անոց ինստիտուտները համապատասխան միջազգային իրավունքի։ Նախագահ Արմեն Աբրահամյան սեպտեմբեր 28-ի հրամանի երկրորդ հոդվածը եւս մեկ անգամ կվերահաստատի 1920 թվականին ճանաչված Հայաստան պետության ապաժան մասկազմող Արցախի նահանգի փակ իշխանությունների կողմեն ռազմական ուժով մասնակցական ամբողջական բռնազավթումը։ Հիարալ փակ մինեդանոր սահմանի սահմանազատումն ու սահմանագծումը պետք է իրականացվի փանակցություններով միջոցով։ Համաձայն Սևրին պայմանագրի 92-րդ հոդվածի հաշվի առնելով իրականացված բոլոր հայերուն դեմ մարդկության հանցագործությունները ըստ գծած իր պետության գոյությանը։ Թիվ 98 հրամանագրի 3-րդ հոդվածի մեջ նշված է, որ 2020 թվական սեպտեմբեր 27-ի պատերազմական իրավիճակենի վեր Արցախին բնիկ այ ժողովրդին գրած տարաբանկները մարդկության թեմ ցեղասպանության գիրառման առարկային համաձայն կանխարգելման եւ ցեղասպանության հանցագործության ճնշման մասին համաձայնագիրի, որն ընդունված է 1948 թվականին։ Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյանի թիվ 92-րդ հոդվածին 4-րդ գետով Չեխիան եւ Անվավեր կհամարել Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային սահմանադրությանը չհամապատասխանող Պարոն Սովես Շահամանյանի ստորագրած որոշումը։ Սոնդրամանագիրը վավերացվել են երկնարվել եւ հրաբարակվել Արևմտյան Հայաստանի Հանրապետության պաշտոնական տեղեկակիրին մեջ։ Հիշեցնում կար Արևմտյան Հայաստանի նախագահ Արմեն Աբրահամյան Արցախին հայերու իրավունքներ վերաբերող հրամանը ստորագրած էր 2023 թվական սեպտեմբեր 28-ին։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը Արցախին բրգության շարժումը եւ Շուշին հայերենական միությունը գրավիրեն ցեզի մասնակցելու 2023 թվական թեկտեմբեր 23-ին գանալիք զում հանդիպմանը հայերենով։ Զում հանդիպումը տեղի ունենա Փարիզին ժամանակով ժամը 10:00-ին, Երևանի ժամանակով ժամը 13:00-ին։ Հանդիպման թեման Արցախ ու ապագա Մունքենք։ Միացեք զում հանդիպան հետեւյալ ուղումով։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի 3-րդ գումարման երեսփոխան Գրիգոր Ամիրզյանը միկրոբլոգը մեջ բերել Ռուսաստանի Թաշնության պաշտպանության նախարար Շոգին խոսքերն այն մասին, որ ռուսական խաղապահ զորքերը կմնան Սիրիա եւ Արցախ խաղաղության հիմքն ու երաշխավորը։ Ռուսական ռազմական կոնտինգենտը հաջորդ տարի կունենա Սիրիա եւ Ղարաբաղ խաղաղություն եւ գանունություն պահպանելու խնդիրի դեմ զարգացող իրավիճակին, ավելացուցել է Սերգեյ Շոյգուն։ Մինչդեռ Արցախ այլևս հայեր չկան, ավելին Ռուսաստանի Թաշնության պաշտպանության նախարարը հաստատել է, որ ռուսական բանակն ամենակտիվ նյութակետները մեկն է աշխարհին մեջ։ Թեման ավելի մանրամասն կնարկ ծանոթանալու Գրիգոր Ամրզյանին հրապարակած տեսանյութով։ Բեյրութի Ազդակ թերթին խավար խմբակի Շահան Կանդահարյան Արևելյան Հայաստան էլեկտրոնային պարբերականների մեկին հետ զրույցը նշած է, որ Իսրայելը փակվին հետ ոչ մի ռազմավարական գործընկերություն կզարգացնի, այլ նաև մասնակից հետ Արցախյան պատերազմը։ Եթե դատաշրջանային զուգահեռներ տանին, Իսրայելը ոչ միայն փակվին հետ ռազմավարական գործընկերություն կզարգացնի, այլ նաև մասնակից հետ Արցախյան պատերազմին։ Հոն նաև իսրայելական պարտադրության զին տեխնիկա կար։ Պետք է նկատի նաև հագասությունը Թուրքիան առնվազն դեկլարատիվ առումով ոչ միայն կթատապարտի իսրայելյան հարձակումները, այլ նաև մեղադրանք հնչեցնե, որ Իսրայելը ցեղասպանություն կիրականացնի Պաղեստինցի ժողովրդի նկատմամբ։ Եվ հոսի հագասությունը, որովհետև նման ռազմավարական խնդիրներում է թուրք-ադրբեջանական տանդեմը չի կարող նման պատերազմական իրավիճակներ վերաբերյալ տարբեր քոչմի ունենալ։ Հոստերերով աշխում է դեկլարատիվ առումը, որովհետև առանց Թուրքիա-Իսրայել ռազմավարական գործընկերությունը կշարունակվի չի չեղարկված։ Մենք հակական ոչ միակով աս հարցերը նայելիս Պաղեստինցի ժողովրդի իրավունքների խնդիրն է զարգ տեսնենք նաև իսրայելյան գործոնը, որը սերտ կհամագործակցի փակվին հետ ուղագի մասնակից դառնալով Արցախյան պատերազմին։ Թաթանը բավարարած է Արցախին պաշտպանության բանակի քնդապետ Նորարասլանի գալան քայլխափան միջոցով փոխանելու վերաբերյալ պաշտպանի միջնորդությունը։
Նորարարականի պաշտպանական թիմը հայտարարություն է տարածած, որ նյութությամբ կներկայացնենք ստորև շուրջ կեստավապորինի գլանավորում են ետ քորել առաջ 2023 թվական դեկտեմբեր 15-ին։ Երևան քաղաքի ընդհանուր իրավասության քրեական թաթանը այս անգամ արդեն թաթավոր Ջոն Հայրաբեդյանի նախաքաղաքության փոխարարեց Ռազենի և ռազմամթերքի ենթադրյալ ապօրինի շրջանառության գործով մեղադրվող Արցախի պաշտպանության փանագի պայստազորին քննդապետ մարտական խաչ առաջին և երկրորդ աստիճանի իշխանությունների արժանացած Նորարարականի գալանքն էր խափանման միջոցով փոխարինելու վերաբերյալ պաշտպան Արմեն Անդրանիկյանի միջնորդությունը։ Չնայած նրան, որ փաստաբանական խումբին համոզմամբ ներգրավված զաբացություններով կհերկվեն թե քնդապետին կողմը ենթադրյալ հանցանգադրած լալը, թե խափանման միջոցի հիմքերու առկայությունը որոշակյալ ընտրական, պետք է գնահատի դատանի որոշումը գալանքը փոխանել դնային գալանքով և բացակայել ունարգելքով։ Պաշտպանական թիմը գայտնել է, որ հետևողական է լալու քնդապետ Դասյանի քորսով արտահայտության վերականգնման հարցին մեջ, այդ թվում նաև դատավարության ընթացքը հարության իրազեկելով անհիմն մեղադրանքի քննության զարգացումներու մասին։ Թուրքիա գործող մեդիա վիրավական աշխատանքների միության, ինչպես նաև Հոլանդիա հիմնված Lawyers for Lawyers, Փաստաբանների հանուն փաստաբանների հասարակական կազմակերպության համատեղ պատրաստած զեկույցին համաձայն հայրու դեմ իրականացված ցեղասպանության ճանաչման համար Տիգրանակերտին փաստաբանական պալատի նախագահի և վստահ ստատապաշտպանին թեմ հարուցվածական պրոցեսը կարգասեր միջազգային իրավական պայմանագրերին ու որոշումներուն։ Ասմազնիկը գրեակում քլատվականը։ Աստաղբյուրի հայրն ու դեմ իրականացված ցեղասպանության դարելիցին հայտարարություններով հանդես եկած Տիգրանակերտին փաստաբանական պալատի նախաքահի և անդամներուն թեմ հետաքննություն էին մեկնարկել և թուրքական արտադրության նախարարության թույլտվության մատոն գրացված էին թաթական պրոցեսներում։ Թաթական պրոցեսի 4-րդ նիստը պետք է տեղի ունենա Աստուրբ-Փալ դեկտեմբեր 22-ին Տիգրանակերտին երրորդ ցանր հանցագործությունների թաթարանը։ Հոլանդիա գործող փաստաբանները հանուն փաստաբանները ու ասրագական կազմակերպությունները Թուրքիա գործող մեդիա վիրավական աշխատանքների միության հետ համատեղ մասնագիտական տեսակետ է մշակել, որը գնա 2 դեկտեմբեր 22-ին նիստը։ Այս տեսակետին համաձայն հատական պրոցեսներու համար քիմ ծառայեց օրենքի ընդրույթ, թե կհակասե Թուրքիայում մարդրավունքների ոլորտը ստանձած միջազգային պարտավորություններուն։ Եվ ոչ տեսակետին հեղինակները, փաստաբանները, հանուն փաստաբաններու հասարակական կազմակերպությունն ու մեդիա իրավական աշխատանքների միությունը կոչ կնային Դիարբեքիրի 9-րդ ձանր հանցագործությունը թաթանի մերժելա թաթական քործերը։ Թուրքիա սորական ծագումով երես փոխայեմ սիրական քրիստոնեական եկեղեցին հետևորդ Ջորջ Ասլանը շնորհավորած է երկրի բոլոր քրիստոնյաներուն, հույներուն, հայերուն և ասորիներուն Սուրբ Ծնունդը, կհայտնեն նաև X-ը։ Կշնորհավորեմ բոլոր քրիստոնյաներուն, հատկապես Թուրքիա բնակվող մեր հույն հայ և ասորի քաղաքացիներուն։ Հուսով եմ, որ նոր տարին խաղաղության սերվ կբերեմ մեր եկերի ամբողջ աշխարհը, կշնորհավորեմ բոլոր երես փոխաներուն ամանորը։ Մայրենի արամերենով կրած է երես փոխանը։ Մեդիասկոպ հեռուստալեկին տված հարցազրույցը հաստատ նշած է, որ Թուրքիա ազգայնական պահպանողական լավ գուսակցության անդամները խիստ են արձագանքերի ելույթը։ Մենք հոս չենք եկած այլ մոլորակի, մենք այս հողերու բնակիչներ ենք արդեն 12,000 տարի, ինչու ազ չեք ընդունել, պատասխանեց են նա մյուս երես փոխաներուն, Թուրքիայեն բացիար լեզով խոսելու համար իրեն թատաբարտով մեղադրանքներուն։ 1918 թվական մարտին սկիզբ Արցախի և Զանգեզուրի պաշտպանության ուժեղացնելու նպատակով Թիֆլիսին հայոց ազգային խորհրդի որոշումով կստեղծվի արցախցիներու և զանգեզերցիներու քունդը, որը քնդապետ Մելիք Շահնազարին հրամանատարությամբ պետք է մեկներ Արցախ։ Քանի որ Խանձակ և Լախերգաթուղային ճանապարհը փակ էր գվաշվի քունդ ուղարկել նոր Փայազդե Թարարկի աս ճանապարհը, քունդը կհասնի Ելովկա, որտեղ միջև նոր Փայազդե շուրջ 30 կիլոմետր է։ Ճանապարհը կանցնի թուրքական 6 գյուղերու միջով, առաջինիսկ խումբը կթառնա թաթարական հարձակման զոհը, կսպանվի շուրջ 70 զինվոր, շատերը կվիրավորվեն, թաթարները կքանդեն հեռակայությունները և նոր Փայազդեն ու Երևանի կապն ամբողջովին կգդրվի։ Այդ միջոցին Ելնովկայի մոտ տեղ ունեցած հարձակում է լիովին անտեղյակ է, նոր Փայազդե տեղեկությունը գահացնի Երևան և ազգային խորհուրդը նոր ուժեր կուղարկեն նախբանակցելու, իսկ հանաճողության պարագային ուժով ճանապարհ փածելուն համար։ Որոշված ժամի երես փոխանությունը գերթա դեպի լիճը, Թուրքիան արցունքեն աչքերուն կգնեն երես փոխանության ոտքերը, հանցակը կգցեն չարսադարային վրա և թողություն կխնդրեն։ Շուտով Երենովկա գահացնի Երևանի պարտիզանական քունդը 2 թնդանոթով և գշարժվի դեպի նոր Փայազդե, հենց առաջին բոլոր թուրքական գյուղին բնական ամբութենը թուրքերը կրակը բացեն։ Քունդը ստիպած կլանցնի պատերազմական գործողություններ ու կաշտի մատրությանը, երբ թուրքերը կփախչեն, ճանապարհ դեպի նոր Փայազդե ամբողջովին կվերականգնվի։ Հերո ավարտնիկ ու կնդրիկ բիտլիս քաղաքերքը մարդուկցիներին կադարման պմաց հեք պարյավ։ Բիտլիս քաղաք շատ է